Սասնա Ծռեր։ Բ հատոր։ Առաջին մաս։ Խմբագրեց ակադեմիկոս Մանուկ Աբեղյան։ Աշխատակցությամբ պրոֆեսոր Կարապետ Մելիք Օհանջանյանի։ Բ պատում։ Սասմա ծռեր։ Պատմեց Ապարանցի Մուրադ։ Գրի առավ Գարեգինս Հովսեփյան։ Սանասար եւ Ասլիմելիք։ Ժամանակով մեկ թագավոր կեղնի, անուն Սենեքերիմ։ Սենեքերիմին երկու տղա կեղնի, մեկի անուն Սանասար, մեկին Ասլիմելիք։ Սենեքերիմ ինք կռապաշտ էր, տղեկներ աստվածապաշտ։ Խոշուն երեց ու գնաց Երուսաղեմա վրեն կռիվ։ 7 տարի քաղքի բոլոր խոշուն չափռնեց նստավ։ Թանգուտեն ընկավ քաղքի մեջ։ Թագավորն ուր վազիր դավրեշ խալղի եղան ու ընկան քաղքի մեջ, երկու պարվու ռաստեկան։ Տեսան, որ իրարու հետ կռիվ կենին։ Հարցուցին, թե հորի կկռվիկ։ Մեկ պարավ վերցուց, թե դավրեշ բաբա, թանգուտեն ընկերա երկիր, հանցներսի խլսերա։ Ընձի տղեմ ունենք, բերեցի, մորթինք կերանք։ Մկայենի ուր տղեն չբերա մորթինք ուտինք։ Վերցուց թագավոր ուր վազիրին ըսեց. «Մեր թագավորուտեն իսկի մեկ թագավորուտեն իջե»։ Բա ասեց. «Ի՞նչ ենինք, վազիր։ Ետ դառնանք նստինք մեր թախտի վրեն»։ Ու սկսեցին խեր ու խեյրատ ենել ու պատարակ ենել։ Պատարակն որ երեցին պրծան, հրեշտակներ սրով թրով իջան Սենեքերիմի ասքարի մեջ ու ջարդեցին ու սպանեցին ու կոտորեցին։ Մնաց Սենեքերիմ մինակ ու հեծավ մեծ դևեն ու փախավ, փախավ ու ճամբա խսեց. «Ով ջոջկուրկ, Ասլիմելիք, քզի մատախ»։ Ու եկավ իջավ ուր թախտին նստավ, ու խանչեց իր ժողովուրդ, առավ եկավ ու ըսեց. «Բերեք մեկ-մեկ տղա ջոջ կրքին մատաղ ենինք»։ Վազիր, վաքիլ, սինոդնիր ըսեցին. «Ըսոր մր օր չէ, ըբա մր շաբաթ օր է, պտի շաբաթ օր մատաղ ենինք»։ Մնաց չուրի գիշեր, մնաց չուրի գիշեր, մեր Սանասարն ու Ասլիմելիք խանչեց, տարավ ուր կուշտ, ըսեց. «Որդի, ձզի մեկ խուրջին ոսկի վերցեք ու փախեք, ձզի մատաղ կենա, փախեք»։ Առան ու փախան, փախան, չուրի լուսցավ, լուսն որ բացվավ, գացին Երուսաղեմ։ Գացին Երուսաղեմա թագավորին գլոխ իջուցին, թամանդա եղան ու կայնան առաջ։ Ու թագավոր հարցուց ըդոնց, թե ի՞նչ պտի ձզի։ Դարձան տղեկներն ըսեցին. «Թագավոր, վերի դեն Աստված խաստեն կերի, ներքի դեն քզի։ Մզի պահիս պահպանիս, էդև անցման Աստված իրարուց չամչցու»։ Վերցուց, թե դուք վիր տղեկներնիք։ Ըսեց. «Մենք Սենեքերիմ թագավորի տղեկներնինք»։ Որ հմալե ըսեց. «Մենք չենք կրնա ձզի պահե, գացեք»։ Էդ տեղեն ետ դարձան, գացին ճամփխու վրեն կայնան ու միտք երին, թե դոր երթանք։ Ըսեց. «Երթանք Մուշ, Մուշեղ թագավորի կուշտ»։ Ու գացին հասան էդ քաղաք։ Գացին, գացին թագավորի առաջ կայնան, գլոխ իջուցին, յոթ տեղով թամանդա եղան, ըսաց. «Ի՞նչ պակասուտեն ունիք, որդի»։ Ըսեց. «Պակասուտեն չունինք», ըսեց։ «Վերի դեն Աստվածն ենք ապավինի, ներքին դեն քզի, որ մզի պահիս ու պահպանիս, քու աչք Հովայի մզի վրա եղնի, Աստված իրարուց չամչցու»։ Ըսաց. «Որդիք, վիր տղեկներնիք»։ Թե՝ «Սենեքերիմ թագավորի տղեկներնինք»։ Ըսեց. «Մենք չենք իշխնապահի։ Էնի զորընդեղ թագավոր ա, կիկա մր առ ու հեսիր կտանա։ Էդ դարձեք գացեք, չենք կարնա պահե»։ Ընկան ճամփախ ու գացին ջրի մռաստեկան։ Տեսան, որ մեկ բարակ առու սարից կիկա, կկտրի էն ահագին գետ կընցնի ու կխառնվի հետ կերթա։ Էդ երկու աղբեր մեկ-մեկու հարցուցին. «Իդա բարակ առվի զորուտեն ի՞նչ ա որ կիկա, կը կտրի, կ'ընցնի, կը խառնուի, հետ կ'երթայ։ Սանասար վերուց Ասլի Մելիքին ըսեց, թէ որն որ իդոր ական ջուր խմէ, հմալ կտրիչ կեղնի, ու բռնեցին առուն ու գացին, գացին գլոխ առան, ու բերեցին բերդի հիմ թալին պրծան, էդ տեղէն էլան ու գացին։ Ճամբախ մաշվարաթ էրին, թէ արի մենք էդ շան անուն չի տանք, քանի որ մենք էդոր անուն տանք, մզի պահող չկա, գացին Խլաթա էրգիր, Խլաթա քաղաք։ Էդ Խլաթա թագաւորի անունն է Մելքոն թագաւորա։ Գացին թագաւորի առաջ կայնան։ Գլոխ իջուցին, յոթ տեղով թամանդա եղան։ Ութ դիանդա ձեռ կապին կայնան, ու թագաւոր հարցուց, թէ որդի, ի՞նչ պտի ձեզի, ու տղեկներ ըսին, թէ թագաւոր, վերի դեն Աստուած ենք ռաստերի, ներքին դեն քզի, մզի պահիս ու պահպանիս, քու աչք հովայի վրա մզի եղնի, եթէ վանցման Աստուած իրարուց չամչցու։ Ու թագաւոր հարցուց էդ տղեկներուն, վիր տղեկներնիք։ Տղեկներ ըսեցին, թէ մենք լերինք, ոչ հերինք տեսի, ոչ մերինք տեսի, մզա հմլա բուդալա տղայինք տեսի։ Թագաւոր ըսեց, թէ տարեք էդ տղեկներ դրեք մեկ օթախի մեջ։ Տարան դրին մեկ օթախի մեջ, ու էդոնց դանեց դան հաց կը տանեն։ Տարի մի թամամ պահին։ Տարին որ թմաւ, վազիր թագաւորին ըսեց, թէ թագաւոր, բեհդին հորի քու հաց կերցու սդոնց։ Ըսեց, բա ի՞նչ ենինք, վազիր։ Ըսեց, օր մի բերիս մեկ փորձի սդոնց։ Տեսնաս մեջ հունար կա, թէ չկա։ Թագաւոր լե ըսեց, աղեկ կսիս։ Ու խանչեցին տղեկներ բերին թագաւորին դիվան, ու թագաւորը դոնց ըսեց, թէ որդի, լուսուն պտի կռիվ երթանք։ Էդ տեղեն տղեկներ էլան ու գացին նստան ուրանց օթախի մեջ, մացին հարի լուսցավ, լուսուն բերեցին ամեկին, մեկ-մեկ ձի տվին, մեկ-մեկ ձեռք սիլա, ձիանք հեծան ու գացին մեյդան։ Թագավոր լե ուր խոշունով եկավ, թագավոր վերցուց, թէ Սանասար, ըսեց, խոշուն առ, դուն մեկ դին կայնի, ես Ասլի Մելիք ու վազիր մեկ դին կայնինք։ Սանասար վերցուց, թէ էդ մալ չէ, թագավոր։ Ըսեց, բա ի մալ ա։ Ըսեց, ես իմ աղբեր մեկ դեն կկայնինք, դու խոշուն մեկ դեն։ Ըսեց, թէ քու խոսքն եղնի։ Ու եկան առան իրար կռիվ։ Թագավոր իշկեց տեսավ, որ էլ խոշուն չկա, հմեն ջարդած են։ Թագավոր վերցուց, թէ վազիր, քո տուն ավիրի, հիմա ալ որ դու իմ տուն ավիրիր։ Աստված քո տուն ավիրա, ասեց։ Չուր մկա էդոնք գիտեն, մեր մեջ որց մարդ կա։ Մկա իդոնք մարդին, մենք կնիկինք։ Վազիր վերուց, թէ որ հմալ է, քաղքից դուս երա թող երթան։ Ադոնց ընկեր տղեկներուց մեկ գնաց ըսեց, թագավոր ձեր վրեն հերսոտեր ա, ձզի քաղքից դուրս կենա։ Ադոնք լե ուրանց տեղից էլան ու եկան թագավորի կուշտ ու գլոխ իջուցին յոթ տեղով, ութ դիանդա կայնան առաջ ըսին, թագավոր, մեր մեղքն ի՞նչ ա, որ դու մզի քաղքից դուրս կենիս։ Ըսեց, որդի, խոսք է, բերնեսի գացիր ա, ձզի պտի դուս ենիմ։ Ուցկա գացեք ձեր օթախ ու միտք երեք, տեսնանք, որ կողմ կուզիք տամ ձզի, գացեք հոնի նստեք։ Տղեկներն է միտք երեցին, թէ երթանք էնդեղ, որ նշանգահ թալերինք, երթանք էնդեղ շինենք։ Մանցին հարի լուսցավ։ Լուսն որ բացվավ, եկան թագավորի առաջ կայնան։ Ու թագավորը ըսեց, որդի, որ կողմ ուզեցիք, որ նստեք։ Ըսեցին, թէ թագավոր, ֆլան տեղ, ֆլան աղբրի կուշտ հիմք ենք թալի, կխնդրինք, որ տաս մզի։ Մեկ 40-50 տուլ է տուր խտ մզի, երթանք տնվորվինք։ Թագավոր վազիրին ճամփեց քաղքի մեջ, 50 տուն տվեց քոչել, ու տղեկներ լե հետ ուրենց քոչին գացին, գացին էնդեղ հասան։ Քոչեր ուրանց տուն շինին, նստան, տղեկներ լե ուրանց բերդ կշինեն։ Տղեկներ օրեն մեկի տուն հաց կուտեն, վիր տուն որ հաց կուտեն, ընդոր տաշտ ու մախ կկախեն, տարին թմավ, բերդ եկավ գլոխ։ Սանասար վերուց Ասլի Մելիքին ըսեց, կերթաս Մելքոն թագավորի կուշտ, Քաղքի միջէն մէկ աղջիկ առնէ գա, ու տէրտէր միլէ հետ վերցու գա, ու բերէ աղջիկ պսակէ իմ վրէն»։ Աղջիկ մէկտեղէն վերցուցին ու եկան։ Սանասար ըսեց. «Մելքոն թագաւոր, մեր բերդի անուն դիր նոր մտի բերդի մէջ։ Վերուց թագաւոր թէ ձեր բերդի անուն Սուն Վրսան, Սասուն»։ Ու էն բերդի անուն մնաց Սասուն։ Աղջիկ լէ պսակեց Սանասարի վրէն, էդ տեղէն ետ դարձաւ Մելքոն թագաւոր ու գնաց ուր տուն։ Սանասարն որ պսակուաւ, Ասլի Մելիք ջոկաւ, ջոկ քնաւ։ Հար էդ օր երկու աղբեր մէկտեղ կը քնեն։ Ասլի Մելիք քնուկ էր, մէկ լէ տեսաւ, ջոջ կուռք եղաւ մէկ իծու օրինակ, եկաւ գլխու վերեւ ու մկկաց։ Հարի լուս չթողեց քներ։ Մէկ ամիս թամամ էդ մալ կեներ, ամիսն որ թմաւ, դեղնուտէն թափաւ Ասլի Մելիքի վրէն, հիւանդցաւ։ Սանասար հարցուց թէ՝ «Յորի՞ս հիւանդցե»։ Ասլի Մելիք լէ վերուց թէ՝ «Էդ մէկ ամիս ջոջ կուռք չթողի ես գիշեր քնիմ։ Կեղնի իծու պէս գիշեր կի գայ, իմ գլխու վերեւ կը մկկայ, չթողի ես քնիմ։ Ես կ'երթամ։ Յա իմ հեր ընձի պտի մատաղ ընէ ջոջ կրքին, յա ես իմ հօր»։ Էլաւ ընկաւ ճամբախ։ Գնաց հասաւ ուր հօր քաղաք։ Որ գնաց հասաւ ի քաղաք ու ջուապ տարան հօր թէ Ասլի Մելիքն եկաւ, էն լէ մարդ ճամբեց առաջ ու առաւ գնաց։ Տարան հօր դիւան, հեր պոռաց ու ըսեց. «Բերէք մէկ-մէկ տղայ ջոջ կրքին մատաղ ընինք»։ Բերին մէկ-մէկ տղայ ջոջ կրքին մատաղ ու Ասլի Մելիքին ըսեց. «Դոր գացիր։ Դու չգիցար, որ դոր էրթեր ջոջ կուռք քզի կը բերէր։ Դէ արի ըսէ, ջոջ կրքին երկրպագութեն տուր, որ քզի մատաղ ընիմ»։ Առաւ ու գնաց կրքի տուն։ Ասլի Մելիքն ըսեց. «Թագաւոր, ես էդոր երկրպագութեն չեմ տուի, չեմ գինա։ Դու արի երկրպագութեն տու, տեսնամ իմ ալ կի տաս, ես լէ քզնէ սովրիմ ու տամ»։ Թագաւոր կզաւ ու երկրպագութեն տուեց, թէ՝ «Իդա թաւուր տուր»։ Ասլի Մելիք լէ քաշեց թուր, զարկեց, գլոխ կտրեց։ Գլոխ կտրեց ու թալեց դուս ու մտաւ կրքերու մէջ ու ջարդեց, ջարդեց, էլաւ դուս, ըսեց. «Որն որ իմ Աստուած կը պաշտայ, թըղ գայ իմ թրիտկով ընցնի»։ Քաղաք քաղքով թափան ու եկան։ Եկան, ըսեցին թէ՝ «Դու որ Աստուածն որ կը պաշտիս, մենք լէ էն Աստուած կը պաշտինք»։ Բերեցին Ասլի Մելիք, դրին թագաւոր, նստաւ թախտի վրէն։ Էդի մնաց էդտեղ, ետ դառնանք, երթանք Սանասարի կուշտ։